Գերմանական փորձը հայկական շուկայում խոհարարը հայ մսագործներին իր փորձն է ներկայացնում։ Ինչպես ճիշտ կտրատել և շատ տնտեսել, նկատում է, հայ մսագործները միսն անխնա են օգտագործում։ Ոսկորը ես օգտագործելու եմ արգանակի պատրաստման համար։ Մսի յուղային հատվածով ներբերշիկներ կպատրաստեմ, իսկ փափուկ հատվածը կխորովեմ։ Անհրաժեշտ է միսն այնպես ներկայացնել վաճառքի, որ յուրաքանչյուր հատվածը նախատեսված լինի մի ճաշատեսակի համար։ Այդպես կարելի է տնտեսել և ոչ մի կտոր դեն չնետել։ Հայկական միսը գերմանացի խոհարարը շատ է հավանել, կարևորը ընտրության հնարավորությունն է, մեծ թարմը հնի ձանազանելն էլ դժվար չէ։ Մեզ մոտ տարանջատված է էկոլոգիական միսը, որը հենց գյուղում է արտադրվում։ Մյուս տեսակը ինդուստրիալն է, որը սպանդանոցներից է շուկա տեղափոխվում։ Հայաստանի միսը ես տեսնում եմ, որ փոքր ֆերմաներից է գալիս, և ես այս տեսակը նմանեցնում եմ մեր էկոլոգիական մսին։ Հայկական համեմունքներն էլ այլ համ ու հոտ ունեն, գներն էլ էժան են հասանելի բոլորի գրպանին, բայց այդ ամենից զատ խոհարարը բաց շուկան է հավանում, ապրանքը մոտիկից տեսնելու, շոշափելու և համտեսելու հնարավորություն կա, ինչը չկա գերմանական սուպերմարկետներում։ Կա հնարավորություն քայլել շուկայում, փորձել, հոտն առնել, վերցնել, դնել, օրինակ չեչիլ պանիրը ինձ շատ դուր եկավ, չեմ կարող համեմատել գերմանական պանրի որևէ տեսակի հետ, ես այստեղ նկատում եմ տիպիկ շուկայական հարաբերություններ, որն արդեն չկա շատ երկրներում։ Խոհարարն ապրանքատեսակների մեջ հայկական կանաչին է առանձնացնում, ասում է ձեր կանաչին երիտասարդացնելու հատկություն ունի, ճաշատեսակներ պատրաստելիս էլ երբեմն չարաշահում է, տպավորությունները շուկայից խոհանոց են տեղափոխվում, գերմանական ճաշատեսակները հայկական համ ու հոտ են ստանում։ Պատրաստել եմ գերմանական ֆլամկուխեն, կարծում եմ ձեր համեմունքներով համը մի տեսակ ուրիշ է ստացվել, ես այն անվանեցի հայկական ֆլամկուխեն։ Խոհանոցների տարբերությունից նա քիչ է խոսում, 50 տարվա փորձ ունեցող խոհարարը համադրությունների ու նորարարությունների կողմնակիցն է։ Ամեն օր տարբեր ճաշատեսակներ են պատրաստում, հենց նույնն էլ եմ եփում, ուրիշ համ է ստացվում, ես բազմազանություն եմ սիրում։ Ախորժաբեր պիցաներ, մսային ուտեստներ, բանջարեղենային ճաշատեսակներ, նախատեսված պահքի մեջ գտնվողների համար, գերմանացի հյուրը խոհանոցում իսկական հրաշքներ է գործում, ներպահամության հետ ստանալով գեղեցիկ տեսք, Բեռլին արտյուրանոցում իր փորձը խոհարարը դեռ մի քանի օր էլ կներկայացնի, սովորելու ձատ նաև հայկական խոհանոցի առանձնահատկություններին է ծանոթանում, հենց հայրենիք վերադառնա, գերմանահայկական ճաշատեսակներ կներկայացնի։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։